Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի մեջ հանդարային հրթեհները կշարունակվին։ Հայաստանի մեջ կայանալիք ստարմուս պարադոնին նախադեսված է 70-ի ավելի աշխարհը հրճակ դիեզերագնացներու, ինժիներներու, գիտնականներու մասնակցություն։ Հայ-ռուսական միջտարածաշրջանային համաժողովի 8-րդ նիստը նախադեսված է անցկացնել մինչև դարվա վերջ։ Թուրքիայի ամեն 100 000 բնակիչ 357-ը փանդարկյալ է։ Բաքուն արդեն ընդունեց զոհերու 11 000 թիվը։ Արևմտյան Հայաստանի Սեպաստիայի քարանցավը նույնպես դուժած է երաշտեն։ Այսօր Հայաստանի Հանրապետության մեջ կնշվի Քիդելիքի օրը։ Հրթեհները կշարունակվին Արևմտյան Հայաստանի տարբեր շրջաններուն՝ Բաղեշի, Բուզլուփնար, Հանկստյան Քոդի տարածքին, Դերսիմի, Հոզատ Քավարին և Փուլումուր Հովիդին մեջ, որտեղ հրթեհը սկսած է ռազմական գործողություններու արդյունքին։ Իսկ Ռոժ Հովիդին մեջ առաջացած հրթեհին հրթեհաշիջման աշխատանքներ չեն կատարված։ 15 օր առաջ Հոզատ Քավարին մեջ սկսած հրթեհը թերևս դեղ կշարունակվի։ Դերսիմ նահանգի Մնցուր Հովիդին հրթեհաշրջման աշխատանքներուն մասնակցած քաղաքացիները նստացված դեղեկության համացայն 3 օր առաջ սկսած անդարային հրթեհը վերահսկողության դագ է։ Բաղեշի Բուզլուփնար Հանկստյան Քոդի տարածքին մեջ առաջացած հրթեհի պատճառով բարձրավոլտ Փաշխիչկի ձին բայթուն առաջացած է։ Ըստ մամուլի մեջ տարածված հաղորդակցություններուն անդարային հրթեհի տարածքին մեջ գտնվող ռազմագայանի անձնագազմը դարհանդվեր է։ 2022 թվականի սեպտեմբերին նախադեսված է Հայաստանի մեջ կազմակերպել Ստարմուս Ֆեստիվալ 50 տարի մարսի վրա փառատոնը։ Այն կկազմակերպվի 50 տարի մարսի վրա խորաքիրի ներքո և նվիրված կլինի մարսի վրա առաջին վայրեջքի 50-ամյակին։ 1971 թվականին խորհրդային միությունը մարսի չծուցած է Մարս 3 սարքը, որում մեջ կգտնվեր ազգությամբ հայ գիտնական ինժեներ Ալեքսանդր Քեմուրջյանի մարսագնացը։ Ստարմուս պարադոնի դեսլականն է, ստեղծել երիտասարդ ծերունդի համար նոր ձևաչափեր և հնարավորություններ, ոգեշնչել նոր հմտություններ ձերբերելու ցանկությամբ, բարձրացնել Քիդելիքի դարազման և ուսումնառության մագարտակը, այն հասանելի դարձնելով բոլորի համար։ Ստարմուս պարադոնը Հայաստանի մեջ կլինի շատ մաչելի և հասանելի ուսանողներու, դպրոցականներու և առհասարակ բոլոր քաղաքացիներու համար։ Նախադեսված է, որ 5 օր շարունակվող պարադոնին կմասնակցին 11 հազարավոր քաղաքացիներ և հյուրեր արդերկրեն։ Պարադոնին նախադեսված է 70-ի ավելի աշխարհը հրճակ դիեզերագնացներու, ինժիներներու, գիտնականներու, ինչպես նաև Նոբելյան մրցանակագիրներու մասնակցություն։ Կգազմագերպվի 1 համերգ համաշխարհային երաժշտության քերաստղի մասնակցությամբ, այլ համերգներ ևս 5 աշխարհը հրճակ աստղերու մասնակցությամբ։ Ստարմուսի հայաստանյան պարադոնին ընդառաջ կազմագերպիչները աշխարհի առնվազն 4 մեգաբոլիսներու մեջ նախադեսված են կազմագերպել շնորհանդեսներ և մամուլի ասուլիսներ։ Այս մասին հայտնաձեր Ռուսաստանի Թաշնության արտաքին գործերու նախարար Սերգեյ Լավրովը Հայաստանի արտաքին գործոց նախարար Արարատ Միրզոյանի հետ համատեղ ասուլիսի ժամանակ։ Գողմենք արտահայտած մեր գործնական հարաբերություններու ամրապնդմանը բիզնեսի ներկայացուցիչներու և Ռուսաստանի ու Հայաստանի շրջաններու միջև գաբերու ակտիվացման միջոցով։ Այս առումով մենք ունենք արդյունավետ գործիք երկկողմ միջտարածաշրջանային համաժողով, ասավ Լավրովը։ Ռուսաստանի Թաշնության արտաքին գործերու նախարարը հույս ունի, որ համաժողովը դեղի կունենա անկախ համավարակային իրավիճակեն։ Բացի այդ, ըստ Լավրովի, գոմերը նախապատրաստված են 2022 թվականին հայ-ռուսական երիտասարդական 7-րդ համաժողովի անցկացմանը, թիվանագիտական հարաբերություններու հաստատման 30-ամյակին, ինչպես նաև բարեկամության, համագործակցության և փոխադարձ օգնության մասին երկկողմ պայմանագրի 25-ամյակին։ Վերջին 6 տարիներու ընթացքին Թուրքիայի մեջ 127 նոր փանդեր կործարկված են, իսկ վերջին 16 տարվա ընթացքին բացված նոր փանդերու թիվը կգազում է 228-ի։ Բայց Թուրքիայի իշխանությունները չեն պատրաստվել իրգանք առնել, թեև փանդերուն մեջ անազատության մեջ գտնվող քաղաքացիներու թիվով Թուրքիան Եվրոպայի մեջ արդեն իսկ բացարձակ առաջադար է, երկրի մեջ նոր փանդային համալիրներու կառուցման աշխատանքներ կկատարվի։ Ներգայիս Թուրքիայի բնակչության յուրաքանչյուր 100,357-ը գտնվի փանդերու մեջ։ Ներգայիս երկրի փանդերը կարող են տեղավորվել 251,088 մարդ, բայց 2021 թվականի հուլիսի թերության փանդերուն մեջ գտնվողներու թիվը կազմած է 287,716, ընդ որում փանդարգյալներ են 274,816-ը տղամարդիկ են, 11,720-ը կանայք, 1,630-ը երեխաներ։
Բաքուի ղեկավարության որոշումով 2021-2025 թվականներուն պատերազմի զոհերու ու վիրավորներու ընտանիքներուն կհանձնվի 11,000 բնակարան։ Բաքուն պատերազմի ժամանակ զոհերու թիվը հայտարարած է մոտ 3,000, վիրավորները 1,000։ Ավելի վաղ Թուրքիայի ղեկավարությունը որոշում ընդունած էր օգնություն դրամատրել 6,000 զոհերու ընտանիքներուն։ Բաքուն քաղնի գբահե զոհերու եւ վիրավորներու թիվը, սակայն այս միջոցառումները աստիճանաբար կբացահայտեն իրական գորուսները։ Ըստ միջազգային ռազմական փորձագետներու, Բաքուի գորուսները 2020-ի պատերազմի ժամանակ կհասնի 20-25,000-ի։ Ալիևը հայտարարած է, որ նոյեմբերի 9-ին պատերազմը չգանկնեցնելու բարակային գորուսները ավելի շատ կլային։ Այսինքն պատերազմը շարունակվելու բարակային նույնիսկ Շուշիի օկուպացիայի պայմաններուն Բաքուն կարող էր գործընցնել իր բանակը։ Այս թեման աստիճանաբար կսկսի առաջին պլան մղվել, որը կարող է լույս սփռել պատերազմի շատ հանգամանքներու վրա։ Արեմադյան Հայաստանի Սեպաստիանի հանքի Հաֆիկ Քավարի կետրոնեն 2 կիլոմետր հեռավորության վրա Հաֆիկ լիճի մոտ գտնվող խորհրդավոր քարանցավը նույնպես ուժած է երաշտեն։ Թարեր առաջ տարածաշրջանի մեջ ապրող քաղաքագրթություններու կողմէ որպես փախուստի միջանցք օգտագործված քարանցավի ջուրի մակարդակը նվազեր է։ Ենթադրաբար Հաֆիկ լիճի հետ կապ ունեցող քարանցավի մասին կան բազմաթիվ զրույցներ, որոնք ապացուցելու կարիք ունին։ Ամենատարածված խոսակցությունը այն է, որ շրջանին մեջ ապրող հայերը ցեղասպանության ժամանակ միջանցքը օգտագործել են նաև որպես փախուստի թունել։ Հստակ հայտնի չէ, թե քարանցավը մինչև ուր կհասնի։ Քարանցավի ջուրի մակարդակը, որը ժամանակին ամբողջովին լի էր, երաշտի պատճառով այժմ գիսով չափ նվազած է։ Հաֆիկ շրջանին մեջ բնակվող Օզան Թորուկը կպատմի քարանցավի մասին, թե այս վայրը կոչվի Ռեշիդի ձով, այն Հաֆիկ լիճան 500 մետր հեռավորության վրա կգտնվի մեծ ժայռերու մեջ։ Գսեն, թե հայերը այն օգտագործած են որպես անցուղի կամ փախուստի ճանապարհ։ Սեպտեմբերի 1-ը Հայաստանի Հանրապետության մեջ կնշվի որպես գիտելիքի օր, այդ օրը բազմահազար աշակերտ ուսանողներու առջև իրենց թուրերը կփանան բոլոր ուսումնական հաստատությունները։ Թարեր շարունակ գիտելիքն ու գրթությունը իրենց մեծ ավանդն ունեցած են հայ ժողովրդի մշակույթով ու ավանդույթներով հարուստ պատմության մեջ։ Հայ ժողովրդի բազում զավակներ իրենց գիտելիքով մասնակիտության փեգումնային փոփոխություն բերած են աշխարհի տարբեր գիտական բնագավառներուն, պատմության մեջ մնալով եզակի և անփոխարինելի։ Բազմաթիվ ազգեր այդպես էլ չունենալով սեփական այփուպենը, հայ ազգը թերևս 405 թվականին ունեցած է իր այփուպենը շնորհիվ Մեսրոպ Մաշտոցի։ Գրթությունն ու լուսավորությունը այն կարևորագույն հոգևոր սնունդն են, որով կսնվի ու կհարստանա ազգը, գրթվածությունն ու գիտելիքը կարաշնորթեն ազգին, ավելի խորքային ճանաչելու սեփական հայրենիքը, պատմությունն ու իրավունքները, ավելի ճիշտ կողմնորոշվելու մասնագիտական ընդրության մեջ, թե ավելի քրակետ պաշտպանելու սեփական երկրի և քաղաքացի իրավունքները միջազգային հարթակներում։ Եվ այսպես Արեմադյան Հայաստանը գշնորհավոր է հայ ժողովրդին գիտելիքներու օրվագաբակցությամբ, գցանկանա հաջողություններ նոր ուսումնական դարվան և գփապակի, որ ոչ մեկ հայ մարդ չմնա առանց կրթության և լուսավորության։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սահակ Սահակյանի կատարողությամբ ծրոնկի գրիվը ստեղծագործությունը։ Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։